Ստեփանակերտի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի կենտրոնում 2022-23 ուսումնական տարվա առաջին կիսամյակն են ամփոփել Հադրութի արվեստի դպրոցի սաները։ Ամանորին նվիրված հաշվետու համերգը յուրատեսակ նվեր էր նախ սաներին, հետո նաև նրանց ծնողներին։ Չեն ընկրկում դժվարությունների առաջ և կրթօջախը շարունակում է պատվով կատարել իր առաքելությունը։ Պատերազմից հետո Հադրութի արվեստի դպրոցը վերաբացվել է Կոմիտասի անվան երաժշտական դպրոցում։ 6 բաժնում սովորում է 124 երեխա։ Պայմանները թույլ չեն տալիս, թե չէ ավելի շատ երեխաներ կընդունեն դպրոց, ասում է տնորենը, չեն դժգոհում, հասկանում են, որ այսօր մեր երկրի առջև ավելի մեծ խնդիրներ են ծառացած։ Այսօր առաջնահերթ մեր խաղաղության հարցն է մեզ համար ամենակարևորը, որպեսզի կարողանանք մենք մեր ինքնությունը պահպանել որպես հայ մնալ այս երկրում, մեր սուրբ երկրում։ Մեկ ժամյա համերգային ծրագիրն իզորու չէր ներկայացնելու դպրոցի շնորհալի երեխաների ողջ ներուժն ու հնարավորությունները։ Համերգի նպատակն էր նախ ամանորյան տրամադրություն ստեղծել։ Հադրութի արվեստի դպրոցը պատերազմից հետո դադարներ չի ունեցել, սկզբից գործել է Երևանում, այնուհետև Արցախում։ Ես համոզված եմ, որ երբեք դադար չի ունենալու ինքնաբերապես։ Կոլեկտիվը շատ լավ կոլեկտիվ է, աշխատում են ուժերի ամբողջ նվիրումով, այնպես որ մենք գոհ ենք։ Հադրութի արվեստի դպրոցի սաները սիրով են հաճախում խմբակներ, ավելին ցանկանում են շարունակել իրենց կրթությունը, վստահ լինելով, որ ապագայում մեծ բեմեր են նվաճելու։ 6 տարի է, որ ես հաճախում եմ արվեստի դպրոց։ Ես շատ եմ սիրում երգել, նվագել, գնում եմ դաշնամուր, ուզում եմ ապագա երգիչ դառնալ։ Հաճախում եմ վոկալ և քամանչայի խմբակներ, շարունակելու եմ ուսումս, դառնալու եմ քամանչի, շատ համերգներում եմ ուզում նվագել։ Ես սիրում եմ ժողովրդական երգեր, հայրենասիրական երգեր։ Ես կուզեի դառնամ իմ պապիկի նման լավ երգիչ և գնամ երգեմ շատ տեղերում։ Կցանկանամ, որպեսզի խաղաղություն լինի, մերած փոքրիկ բալիկները կարողանան իրենց խաղաղությամբ ներկայացնեն իրենց բոլոր արվեստն ու մշակույթը և ինչ չէ ամբողջ աշխարհին։ Գոհար Ուստամյան, Մելուժան Հարապետյան, Օր Լրատվական։